karşı sınırına downtown mesela 70 kilometre var. Ay sinken Türkiye'nin zevatı ya inç kanına böyle şadır dikir gibi çeğerke de ait amene diye var. Ay bese çıkayın da o çıntır bir parça var. Besi ağana da kadın hay hamayın. Uş, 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 Վեդուտյան միջամտ դեսյունը միջամտ դես գիտեք Վեդուտյան միջամտ դեսյունից հետո այլևս օրակարգի ցանվածը հայ համայնքի օրակարգի ցանվածը գործադրական ընդրուծումներ։ Ես ուշքը փայտի մտա նախիշանը բայելում է Վեդուտյան աջակցությունը։ Այո, ինքը այսօր է բայելում է։ Դրա համար է ասում են որ հույս չկա որ մոտ ամբարջային ինչ որ ընդրուծում կազմակերպի, որովհետև Վեդուտյանը վերջի խոսքը ասեց Պատրիարքի փոխադմորդ է ընդունվում որպես և ինքը բոլոր իրավունքներով ունի պատրիարքի։ Կապ չունի համայնքի դրանք ունի՞ թե ոչ։ Դե գիտեք, համայնք ասելով մի ընդհանրություն նաև պիտի չմտածեք, Աթեշյանի կողմնակիցները շատ կան։ Այո, իրանք դեմ են ունենում։ Չգիտեմ 5-6 տարում ոչ մի հարարողության չեն հրավիրել, հա՞։ Չէ, կարող։ Մեծ պատիվ է ինքը լինի։ Ոչ, դա սխալ է, սխալ է։ Եղել է ինչ-որ։ Իհարկե, նա իհարկե նա պատարակում է գնում է տարբեր դրոց։ Մենք Հայաստան չենք ավես վերջում։ Դա է հնդիրը, այստեղ ժողովրդում արվելու, ինքն էլ պետք է մասնակցի, սակայն չմասնակցի։ Ինչի չմասնակցես, դա արդեն ներքին հարց է, Ուծ է իրեն ասցին, որ ավելի լավ է ինքը չմասնակցի, կամ ինքը նկատեց, որ ավելի լավ է չմասնակցի։ Դուք գիտեք, որ մայր աթոռներս կսադարե Արամ Եվի արքեպիսկոպոս Աթեշյանի։ Ոչ, վեհապարը Աթեշյանի հետ այնքան էլ լավ հարաբերություններ չի ունեցել նախկինում է, այդ պատճառով ես չեմ կարծում, որ կսադարե։ Սակայն վեհապարը ուղղակիորեն չի ուզում խառնվի և իհարկե նաև այդ օրենքներով է իրավունք չունի խառնվելու ոչ վեհապարը, ոչ ոչ ինչ-որ մի պատրիարք կամ մյուս կաթողիկոսը իրավունք ունեն խառնվելու բոսահայ ընդրություններին, այսինքն թուրքահայ պատրիարքի ընդրություններին։ Սա միայն համայնքի խնդիր է։ Այո, մենք մինչև այս երեք պատգամավոր ունեինք հայ պատգամավոր, անցած ընդրություններում հետաքրքիր բան կատարվեց և բոլոր գլխավոր կուսակցությունները որոշեցին մի հայ պատգամավոր ունենան որպես նմուշ իրենց հավաքածուի մեջ և այդպես էլ Էլա Մարկարեսյանը ուշխող ուսակցության կողմից առաջադրվեց և այսօր է կատարվեց նույն բանը և ինքը նորից պատգամավոր է։ Կարող Փայլյանը Քրդամետ ուսակցության կողմից պատգամավոր դարձավ, այսօր նորից նույն բանը կատարվեց։ Միայն Սելինա Դուանը, որը որպես հայ պատգամավոր ժողովրդանա պետական ուսակցության կողմից առաջադրվել և հաջողացել է պարլամենտ մտնել, այս անգամ առաջադրվել։ Իհարկե այստեղ մի քանի խնդիր կարող է լինել, օրինակ ժողովրդանա պետական ուսակցությունը երկու ուրիշ ուսակցությունների հետ կոալիցիայով այս ընդրությունների մասնակցեց, որոնցից մեկը կրոնամոլ ուսակցություններ, Սադետ պարտիս է, մյուսը ֆաշիստական ուսակցություններ, ԻԻ պարտի, ԻԻ միջադոց այդ ուսակցության նոր ուսակցությունը և ղեկավարը, մեր Ակշեները, ես իմ կարծիքովս ավելի մեծ ֆաշիստ է կամ ֆաշիստական ուսակցության ղեկավար Դևլեթ Պախչենին։ Ու հետաքրքիր մի խնդիր է առաջանում, ժողովրդի հանրապետական ուսակցությունը, որը իրեն ներկայացնում է որպես սոցիալիստական կամ սոցիալ-դեմոկրատական ուսակցություն, համագործակցում է կրոնամոլների հետ և ազգայնամոլների հետ, այստեղ շատ հետաքրքիր մի հավաքածուի հիաճարի։ Իհարկե դրսից այդպես է երևում, սակայն ներսից իմացողների համար հայտնի է, որ ժողովրդի հանրապետական ուսակցությունը ինքը դեմոկրատ կամ սոցիալիստական սոցիալ-ուսակցություն չի, այլ երի թուրքերի շարունակությունն է, Աթաթուրքի կողմից ստեղծված ուսակցությունն է, որի առաջի անդամները բոլորը Մալթայից ազատ արձակված անդրիացների կողմից երի թուրք ղեկավարներ էին, որոնք ամբաստանվում էին հայոց ցեղասպանության կազմակերպման մեջ։ Այս մարդկանց ստեղծած ուսակցությունն է և բոլորը գիտեն, որ
նայեմ շատ մարդիկ գիտեն Թուրքիայում, որ սա այս ուսակցությունը ոչ թե սոցիալ ուսակցություն է, այլ ավելի շատ ազգայնամոլ ուսակցություն է։ Եվ իր դեմքը միշտ ցույց է տալիս այս ուսակցությունը, այդ սոցիալիստական կոմիտան, այսօր նորից ցույց տվեց եւ Սելինա Դուանին դուրս հանեցին այս ընտրից եւ ապա ժողովրդական ուսակցությունը հայ պատգամավոր չունի։